Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը շնորհավորական ուղեր ցեղել վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանին խորհրդարանական արտահերտ ընտրություններում քաղաքացիական պայմանագիր կուսակցության հաղթանակի կապակցությամբ։ Ուղերձում Ֆրանսիայի նախագահը նշում է. «Ուրախ կլինեմ ձեզ հետ շարունակել ձեր առաջին մանդատի ընթացքում մեր համատեղ նախաձեռնած աշխատանքը»։ Գիտեք, որ Ֆրանսիան հետաքրքրությամբ է հետևում Հայաստանում ձեր ձեռնարկած բարեփոխումներին։ Այս ժողովուրդը ժողովրդավարության և իրավական պետության ամրապնդման իր հաստատակամության մեջ կարող է ապավինել Ֆրանսիայի լիակատար սատարմանը։ Ֆրանսիա և Հայաստանի միջև տնտեսական համագործակցությունը, նշում է Մակրոնը, կշարունակվի ամրապնդվել, վճռական լինելով շարունակել խոցելի բնակչություններին մարդասիրական օժանդակություն տրամադրելու իր հանձնառությունը։ Ֆրանսիան միաբան է ձեր երկրի հետ օգնելու հաղթարել Լեռնային Ղարաբաղի հակամարտության հետևանքները Հայաստանի ինքնիշխանության և տարածքային ամբողջականության լիարժեք հարգման պայմաններում»։ Այդ առումով ցանկանում եմ վերաստատել Ֆրանսիայի որպես Միսկի խմբի համանախագահ երկրի հանձնառությունը Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի տևական կարգավորման որոնման հարցում։ Հավատացած եղեք, որ մենք հանձնարու ենք հիմնախնդրի կարգավորման քաղաքական գործընթացի վերականգնմանը, որը միակ ուղին է, որի զորու է երաշխավորել Հարավային Կովկասում երկարատև կայունության հաստատումը, ինչպես նաև խթանել տարածաշրջանի ժողովուրդների հետ խաղաղության, համերաշխության և բարեկամության մեր ընդհանուր արժեքները», իր ուղերձում նշում է Էմանուել Մակրոնը։ Այո, ես կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանը հաղթել է ընտրություններում։ Հայաստանի երրորդ նախագահ հանրապետական կուսակցության առաջնորդ Սերժ Սարգսյանը BBC ռուսական ծառայությանը տված հարցազրույցում ընդունել է Նիկոլ Փաշինյանի հաղթանակը վերջին խորհրդանական ընտրություններում։ Միաժամանակ նա ակնարկել է, Փաշինյանի դիմախոսները պարտվեցին սեփական սխալ հաշվարկների պատճառով։ Սարգսյանը չի հստակեցնում, կշտամբանք արդյոք Քոչարյանին էր ուղված, թե ընդդիմադիր դաշտի այլ ուժերի, մասնավորապես իր խնամակալության տակ գտնվող պատիվ ունեմ դաշինքին ներկայացուցիչներին։ Ինչ վերաբերում է Արցախի հարցով բանակցություններին, Սարգսյանն ասել է. «Արցախի հարցով շատ բովանդակային բանակցություններ է վարել. Ոչ ոք չի կարող մեզ մեղադրել, որ ոչ մի տիզականության կողմնակից ենք կամ ձգձգում ենք բանակցային գործընթացը»։ Որևէ պարագայում ինձնից չէի կարող լսել, որ մենք երբեք չենք վերադարձնի այդ հողերը», նշել է Սարգսյանը. «Ես անգամ 2000-ականին ազգային ժողովում հայտարարեցի, որ Աղդամը իմ հայրենիքը չէ. Ավելի բաց այդ կարելի էր միթե արտահայտել դա. Ես պատրաստ էի կրել դավաճանի պիտակը, բայց լուծել Արցախի հարցը, որպեսզի մենք չարժանանանք նման բախտի, ես չէի մտածում ոչ իմ վարկանիշի, ոչ պատմության մեջ մնալու մասին. Ես մտածում էի խնդրի լուծման մասին. Ես վարչապետ մնացի միայն հանուն նրա, որ հասցնեմ բանակցային գործընթացը մի կետի, երբ հարցի լուծումը կախված չէր լինի բանակցողի փոխարինումից, բայց ցավոք սրտի ինձ դա չհաջողվեց», ասել է Սերժ Սարգսյանը։ Նախագահ Արմեն Սարգսյանի հրամանագրերով աշխատանքից ազատվել են զինված ուժերի հոպ զորքերի պետվարչության պետ Արմեն Վարդանյանը և Հայաստանի զինված ուժերի ինժեներական զորքերի պետվարչության պետ Իշխան Մաթևոսյանը։ Արցախի ազգային ժողովի խմբակցությունները հայտարարություն են տարածել, որում նշում են. «Պատերազմի ավարտից հետո նկատելի են բևեռացումներ, որոնք ուղեկցվում են պիտակավորումներով. Հանրության տարբեր շերտեր անհարկի վիրավորանքների թիրախ են դարձել. Սպառնալիքներ են հնչում և հայի միասնականության ոգուն անհարիր երևույթներ դրսևորվում. Մեր կողմից անընդունելի և դատապարտելի ազգին համախմբող բարյական և պետական հիմքերի խարխլումը, հասարակության մեջ ատելության և թշնամանքի սերմանումն ու հրահրումը, որի հետևանքով իհայտ են գալիս արեստացին լարված իրավիճակներ, հատկապես վտանգավոր են այն հայտարարությունները, որոնք կարող են սեպ խրել Արցախի և Հայաստանի քաղաքացիների միջև»։ Բաքվի ծանր հանցագործությունների դատարանում Շիրակցի 14 ռազմագերիների շինծ ու քրեական գործով երկրորդ դատական նիստ ներկայացել։ Հայ գերիներին Բաքուն մեղադրում է Ադրբեջանում իբրև ահաբեկչություն և այլ հանցագործությունների կատարման մեջ։ Տեղական լրատվամիջոցների հաղորդմամբ նիստ ընդանում է դատավոր Աֆղան Հաջիևի նախագահությամբ։ Այսօրվա նիստին դատախազը հնչեցրել է մեղադրական եզրակացությունը։ Նշենք, որ Բաքուն նախ շինծ ու քրեական գործեր հարուցել 14 Շիրակցի գերիների, ապա ևս 13-ի նկատմամբ։ Այնուհետև Ադրբեջան պետանվտանգության ծառայությունը գլխավոր դատախազությունը հայտարարել էին, որ ևս 26 Շիրակցի ռազմագերիների դեմ հարուցված քրեական գործերի նախաքննությունն ավարտվել և գործերն ուղարկվել են դատարան։ Անի խոշորացված համայնքի ղեկավարին մեղադրանք է առաջադրվել, նա չարաշահել է պաշտոնյական լիազորությունները, կատարել ապօրինի գործողություններ, հայտնում է քնչական կոմիտեն։ Հիշեցնենք, Մարալիկի համայնքապետարանում պաշտոնյայի կողմից համայնքի գույքի հափշտակության, պաշտոնական դիրքի չարաշահման, համայնքին զգալի վնաս պատճառելու համար Անի խոշորացված համայնքի ղեկավարին նախկինում ևս մեղադրանք առաջադրվել է։
Նախագահ Սարգսյանը հունիսի 24-ին հրամանագրեր է ստորագրել համաձայն որոնց վերաքնիչ վարչական դատարանում դատավորներ են նշանակվել։ Ըստ այդմ Կարեն Գևորքյանը, վարչական դատանի դատավոր Լիանա Հակոբյանը, վարչական դատանի մեկ այլ դատավոր Էդվարդ Նաապետյանը նշանակվել են վերաքնիչ վարչական դատանի դատավորներ։ Նախագահ Արմեն Սարգսյանը այսօր առանձին հանդիպումներ է ունեցել Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի և Լուսավոր Հայաստան կուսակցության ղեկավար Էդմոն Մարուկյանի հետ։ Ծառուկյանի հետ հանդիպանը Սարգսյանը ընդգծել է ԲՀԿ-ի դերը երկրի քաղաքական կյանքում։ Գնահատելի համարել ընտրությունների անցկացման վերաբերյալ կուսակցության արտահայտած կառուցողական դիրքորոշումը։ Լուսավոր Հայաստանի ղեկավարի հետ հանդիպմանը նախագահը չափազանց գնահատելի համարել կուսակցության վերջին տարիների դերակատարումը երկրի քաղաքական կյանքում։ Հանուն Հանրապետության կուսակցության ղեկավար Արման Բաբաջանյանը հուլիսի 1-ին Գլենդելի Իրանահայ միության հանդիսությունների դահլիճում հանդիպում է նախաձեռնել ամերիկահայության հետ։ Օրակարգային հարցերն են լինելու ներքաղաքական և արտաքին քաղաքական հարցերը, ինչպես նաև Սփյուռքի նոր դերակատարությունը։ Մայիսին Հայաստանի տնտեսական ակտիվության ցուցանիշը ՏԱՑ-ը աճել է 10.9%-ով, վիճակագրական կոմիտեն հրապարակել է երկրի սոցիալ-տնտեսական վիճակը բնութագրող ընթացիկ օպերատիվ ամփոփմամբ ստացված նախնական մակրոտնտեսական ցուցանիշները։ Գրեթե բոլոր ցուցանիշներում աճ է արձանագրվել։ Երկրի շարժը պայմանավորված է նրանով, որ նախորդ տարի մայիս ամսին տնտեսությունը կորոնավիրուսի պատճառով սահմանափակումների մեջ էր։ Ընդհանուր առմամբ հունվար մայիսին 2020-ի նույն ամիսների համեմատ արձանագրվել է տնտեսական ակտիվության ցուցանիշի 43% աճ։ Ռուսաստանի և Թուրքիայի նախագահները հեռախոսազրույցում մի շարք հարցերի հետ մտքեր են փոխանակել նաև Լեռնային Ղարաբաղի շուրջ իրավիճակի վերաբերյալ։ Ռուսական կողմի հաղորդմամբ դրական գնահատական է տրվել հրադադարի և ռազմական գործողությունների վերահսկման ռուս-թուրքական համատեղ կենտրոնի աշխատանքներին։ Ռեջեփ Էրդողանը Սկրեմլի իրաջակցությունը հայտնել Ռուսաստանի ջանքերին, ապավելով Ռուսաստանի, Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների նոյեմբերի 9-ի և հունվարի 11-ի հայտարարություններում ամրագրված պայմանավորվածությունների ամբողջական կատարումը։ Ռուսաստանի նախագահ հիշեցնենք, նույն օրը հեռախոսազրույց էր ունեցել Նիկոլ Փաշինյանի հետ, շնորհավորել նրան ընտրություններում հաղթանակի կապակցությամբ, անդրադարձել էր նաև Երակոմ հայտարարությունների դրույթների իրականացման ընթացքին։ Նախորդին էլ ադրբեջանական կողմի նախաձեռնությամբ Իլհամ Ալիևն ու Պուտինը հեռախոսազրույց են ունեցել, հատուկ ուշադրություն դարձնելով Հարավային Կովկասում հաղորդակցության ուղիների ապաշրջապակման հարցերին։ Մարդիրավունքների պաշտպան Արման Թաթոյանը Եվրամիության բարձրագույն ղեկավարությանն է ուղարկել Ադրբեջանի նախագահի և Թուրքիայի առաջին տիկնոջ միջև խոսակցության տեսանյութը, որում խոսվում է հայ գերիների մասին։ Տեսանյութն ապացույց է առնում, որ հայկական կողմի բոլոր գերիներն Ադրբեջանում պահվում են պատանդի վիճակում քաղաքական սակարկությունների և առևտրի համար։ Հետևաբար գերիների նկատմամբ բոլոր դատավարությունները կեղծ են, իսկ կալանավորումները արգելված պատիժ գրել է Թաթոյանը։ Հիշեցնենք, Շուշի այցի ընթացքում Թուրքիայի նախագահ Էրդողանի տիկինը դիմել էր Իլհամ Ալիևին, հարցնելով, թե արդյոք Բաքուն շատ հայ գերիներ է պահում, ինչին դրական պատասխան ստանալուց հետո ասել էր, թե հերթով փոխարինեք գերիներին ակնապատ քարտեզների հետ։ Եվ օրվա COVID թվերի մասին Հայաստանում անցած 1 օրում կորոնավարակի դեպքերի թիվն աճել է 102-ով։ Հիվանդությունից մահվան դեպք չի գրանցվել, հաղորդում է առողջապահության նախարարությունը։ Երեք իրականացվել է 3724 տեստավորում։ Այսպիսով COVID-19-ի տվյալ պահին Հայաստանում բուժվում է 2611 մարդ։